Բարիերեկո, եթերում է կիսաբաց դեպատներ շոուն, եվ այսօր մեզ հյուրեն եկել հայ իշ եւ հայ ընդ կներեք ընդդդդ կուսակցությունը։ Այսպիսով լինում ենք ազատ եւ անկաշկանդ։ Սկսենք։ Լռություն։ Չեք լինում ազատ եւ անկաշկանդ։ Պարզա, պարզ է, կարող ենք, կարող ենք։ Մոսկա տրվում է ձեզ։ Ինչ եք անել այսքան ժամանակ դուք այս երկրի համար, բացարձակ ոչ մի բան։ Ամեն ինչ շատ բանտա, ու հենա ավելի է պատահած։ Մի վարդյակ մեկ իշխանական կողմ եք էս ուչսով։ Ինչ ենք արել մենք այս երկրի համար, ինչ ենք դարձրել այս քաղաքը, բարեկարգել ենք, ամեն ինչ արել ենք, ամեն ինչ շատ լավ է, ու հենա ավելի է լավանալու, որ մի քիչ համբերեք, կանաչապատերի էի չամբերե, ամենականաչապատ տեղ է ձեր գրպաններն է, ոչ մի բան չեք անում, որի չանեք, չեք հասկանում։ Միա նշանակ ճիշտ ասում իմ գոլիկա, ոչ։ Ամեն ասեմ, ամիսը մեկ ասված եք փոխում, ու խալի չի է տանտել մնացածը չէ։ Լավ, լավ, մի րոպե, մի րոպե, ռեժիսորը ինձ ասում է, որ այս պահն ենք շատ նկար է, շարունակենք մեկ րոպեից։ Հեռախոսը ցածա, դեռ ցավը տանեմ։ Չէ, հեռախոսը վերել է Մոսկվա գրվել, հա։ Ոնց է գախպելները, որ շատ կարճ չեն տալի։ Չէ, նորմալ է։ Նորմալ է։ Ոնց է քլդուկ ասեք, ի՞նչ է։ Բաշխած եք, է Մերսեդեսը վերել։ Հիմա այդ ռաստա մուշկի հարցերը որ զբաղ։ Դու էլ պտի ռաստա մուշկին փոխտաս, վաղը զանգի, բանկ անենք, բանկ ելնի, բանկ անենք, բանկ ելնի։ Լավ, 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 լրություն, լրություն, սկսում ենք նորից, շարունակում ենք։ Եվ այսպիսով նորից շարունակվում է կիսաբաց դեպատներ շոուն եւ խոսքը տրվում է հայ ընդ կներեք ընդդդ կուսակցությանը։ Դուք կոռուպացված եք։ Դուք չարաշահում եք ձեր դիրքը։ Ինչ ենք արել ու։ Դուք ձեր ցանոթներին էժան շատ էժան կներով մեքենա եք ռաստամոշկան դու։ Ո՞չ։ Ավելին ասեմ, էժան չէ ծրի եք։ Ուսակ նաև ծրի այո։ Հոպա։ Վերջերս գնացել եք Խոստովյան։ Ինչավոր, ինչավոր։ Տեսել եք ընդերի վիճակը։ Ծար, կենթանի չկա, կերել են ձեր ոսկորտները, կերել են, չկա։ Այ այն կապչունի քաղաքի հետ, բայց մեքենաները լավ են կապվում։ Ոչ մի կապ էլ չունեն։ Ասեմ ավելի, մենք բարենորոգումներ ենք կատարել։ Բարենորոգումներ։ Ո՞ւմ է պետք ձեզ բարենորոգումներ։ Ինչ եք լավ դալիս, ո՞ւմ է դա պետք։ Մենք խաղարապարակներ ենք կառուցել։ Ո՞ւմ է պետք ձեր խաղարապարակները, ո՞ւմ է պետք։ Երեխաներին է ո՞ւմ է պետք այդ երեխաները։ Բանը, բացի բարը փոխումները մենք բաներ ենք արեն, վիֆիներ են դրա ավտոբուսերին։ Wi-Fi-ն է, մտնացիք Եվրոպա, դիցիք Եվրոպա ո՞րն է Wi-Fi-ը։ Եվրոպա կոնկրետ։ Հերցեգովինա գնացեք, տեսեք Wi-Fi-ը, կա։ Ութանիա գնացեք, Ութանիա, տեսեք կա չկա։ Բոսնիա գնացեք, տեսեք Wi-Fi-ը, կա։ Մոլդովա գնացեք, մտցեք դե Wi-Fi-ը, կա։ Ֆրանսիա։ Ֆրանսիա։ Ֆրանսիայով sense գնացեք։ Աչո, Բուլգարիա մտեք, հետո մտեք Ալբանիա, դուք Wi-Fi-ը կա Ալբանիա։ Բայց մի բան կա, այս Wi-Fi-ը հոդուկ չէ, դա այդ մասնավոր ընկերությունն է, չէ՞ իր ծախսերով ամեն ինչով։ Չհասկացա։ Դա բայց մենք կարենք, չէ՞ հարամանենք չկա։ Իհարկե։ Այո, ժողովրդի մասին մտածողը 5000 դոլարանը կոստյում չի հագնում։ Ո՞վ է սրան մի բար։ Լավ, լավ, միրոպե, միրոպե, լռություն, լռություն։ Այս պահն էլ շատ շատ լավ նկար է, շարունակենք մեկ րոպեից։ Լսի, այդ եթերում ուզում էր
ասենք, որ Կոստը իմ խանութից է սառել։ Ահա, պատրես սխմել ես պատին գազս տալի ծառտանը։ Որի ջերք չես տողում։ Լավ, լավ, լրություն, լրություն, նորի շարունակում ենք։ Եվ նորից շարունակում ենք Իսաբաս դեպատները, եւ խոսքը նորից տրվում է հայ ընդդդ կուսակցությանը։ Մենք եւս մեկ հարց ունենք։ Այո։ Ինչի ասֆալտը արվում ընտրություններից մեկ ամիս առաջ։ Ճիշտ է։ Ուրեմն նման օրինակ բան գործություն չունի։ Ասֆալտը ոչ թե արվում է ընտրություններից մեկ ամիս առաջ, այլ նախորդ ընտրություններից 4 տարի 11 ամիս հետո։ Այո։ Ոչ թե մեկ ամիս առաջ։ Լավ, ուրիշ հարցնամ ձեզ։ Այո։ Ինչի՞ է բակային հեղինակությունները դառնում են ավականի, դրանից հետո նրանց ձայնը դառնում է որոշիչ։ Ասենք մեր ախպերներն են, հա, ես եմ ինքներս քանալու, բայց տես չէլի։ Չի կարելի, չէ՞, տես չէ։ Ուրեմն մենք այս հարցին փորձենք պատասխանել բավականին կոռեկտ։ Եվ սպառիչ։ Գրժբիլեսնոնով։ Ես եւս մեկ հարց ունեմ։ Այո։ Գիշերը գնացել եք քաղաքի կենտրոն։ Տեսել եք կոմայքում ինչ միջակա կա։ Տեսել եք կոմայքում ինչ է կատարվում։ Գիշերը։ Ինչ գործ ունես կոմայքում էլ։ Այսպիսով վերջանում է մեր Կիսաբաս դեպատներ շոուն, եւ այսօր ավելի աշխույժ, ավելի առույգ, ավելի ուժեղ գտնվեցին հայ իշխ կուսակցությունը։